դուրս եմ եկել քաղաքական թատրոնից եւ ոտ-ոտ գնում եմ դեպի Սունդուկյանի աման թատրոն։ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը Երևանի ավական ու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանի գնահատմամբ թատրոնից դուրս չեր եկել ու շարունակում էր քաղաքապետ խաղալ։ Նախկին քաղաքապետը ըստ ավական ու անդամի Երևանի ավական ու արտահերտ ընտրությունների ժամանակ բարձր վարկանիշ ուներ ոչ թե իր, այլ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության շնորհիվ։ Նա պատմության մեջ կմնա որպես ձախողված քաղաքապետ, իմպիչմենտով հեռացված քաղաքապետ, ով ամեն ինչ անում էր իր PR-ի համար, սակայն իրական աշխատանքում լրջագույն խնդիրներ էր առաջացնում։ Նախ իմ ազգանունը Մարության չի, Մարության է, եթե պարոն Մարությանը հարցուղված, խնդրում գնացեք իրեն տվեք, կարծում հետեւի մուտքի մոտ։ Նախկին պաշտոնյային ու հանրային դեմքին չբնորոշող ոչ կորեկտ նմանատիպ արտահայտության պատճառը Դավիթ Խաժակյանի փոքրոքիությունն է ու այն հանգամանքը, որ իրենք նույնպես միացել էին նախկին քաղաքապետին իմպինչմենթ հայտնելու գործընթացին։ Մարությանի կողմից Էդմոն Մարությանին անդրադառնալու գլխավոր դրդապատճառը, կարծում եմ, իր քեններ այն մասով, որ մենք միացանք իրեն հեռացնելու գործընթացին, մենք չենք կարող ի սկզբանե իրեն աջակցել, որովհետև տեսել ենք իր աշխատանքը, իր գործելաոճը եւ միացել ենք իմպիչմենտին։ Այս լույս խմբակցության ղեկավարի Մարությանը գույցը հույս է ունեցել, թե զոհի կարգավիճակը ընդունելով կարող են այնպես անել, որ լուսավորականները փոխեն իրենց դիրքորոշումը ու աջակցություն հայտնեն իրեն։ Բայց ինչպես կարող էինք աջակցել մի մարդու, ասում են ԼՀԿ-ից, ում աշխատանքը շատ վաղուց ու շատ մոտիկից էին տեսել։ Սևակ Վարդումյան, Արմլուր լրատվական։